Ինչպես բոլորս տեսնում ենք, մենք այսօր ունենք մի նախարություն, հանձինս կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարություն, որի գլուխ կանգնած անձնավորությունը, ուղղակի իմ խորին համոզմամբ սպառնալիք է Հայաստանի անվտանգությանը, որտեղ այն ինչ որ իրա կատարում այսօր կրթական համակարգում կապված նույն հայտնի բուհական դասագրքերի պատմությունը, հայոց պատմության դասագիրքը, երբ որ որոշել են, որ մենք չգիտես ինչու հայ ժողովրդի ծագումը սկսել է Ուրարտուից, ոչ թե Քրիստոսից առաջ, չգիտեմ, ավելի հետ 3001 եւ այլն, խոսում են հանգամանքի մասին, որ այո, միտումնավոր կերպով ամեն ինչ արվում է, մեր հոգեվոր անվտանգությունը խաթարելու, մեր ազգային արժեքները ոտնահարելու եւ ընդհանրապես հային մորաստների պատմությունը։ Բերում են տարբեր օրինակներ, թե քննադատական մտածողություն, իսկ ինչ է խանգարում, օրինակ հայ ժողովրդի ծագումը սկսել հայ գեբելի առասպելից եւ քննադատական մոտեցում դրսել։ Այսինքն, այն ձևակերպումները, որ այսօր բերվում է, դա ուղղակի մանիպուլյացիա, դա ուղղակի հասարակությանը շեղելու փորձ է։ Ես իրոք ցավում եմ, որ շատ ինստիտուտներ ինստիտուտների կարծիքը չլսեցի այս մասով, օրինակ գիտությունների ազգային ակադեմիան, Երևանի պետական համալսարանը, որ շատ ասելիք ունեն, ուղղակի լռում են, ինչ կատարվում է այսօր մեր հայտնի մասնագետների, խոսքը չի վերաբերվում անհատներին, ընդհանրապես ինստիտուտ ես նկատում եմ, լռում են, ինչի արդյունքում իմ խոյն համուսնա մենք հասել ենք այսօրվան։ Կանադրության խախտումով 300 ոստիկան ուղղության բերեցին մեծ հայագետ պարոն Յուրջինյանին, նշանակեցին համասանի ռեկտորի պաշտոնակատար, եւ հետո դրանից հետո սկսեց երկրորդ փուլը, ասենց ասենք, բռնաճնշումների երկրորդ փուլը։ Այս ընթացքում պատժվեցին, աշխատանքից ազատվեցին, չգիտեմ, տարբեր միջոցով ճնշումներ ենթարկվեցին բազմաթիվ մասնագետներ, նաև ուսանողներ, որոնց մի մասը ուղղակի ժամ չստացավ դասավանդելու համար, մի մասը ուղղակի թողեց ու գնաց, մարդիկ սենց ասեմ, որպեսզի ավելի պարզ լինի, ճնշումների ենթարկվում, օրինակ առաստացական մյուսից դուրս գալու համար, սա չգրված մի բան, եւ այս ամեն ինչի արդյունքում, այս ամեն ինչի իրողությունների արդյունքում մենք այսօր ստացել ենք մի իրավիճակ, երբ որ համասանի ռեկտորը, որը բացարձակ ֆինանսական գործունեությունից ինչեւ այսօր իմ խորին համոզման 6-7 ամիս շփվելով ինստում ենք, չի հասկանում որևիցե բան ֆինանսական գործունեությունից, որտեղ իդ որոշումները, այնև կառավարման տեսակից որոշումները ուղղակի զարմանք են հարցում, թե ինչ ուրա գնալու։ Ես ասենց ուղղակի, երբ որ նայեմ, եթե ստեմպերը երկար շառնակվի, համասան ուղղակի ինքն իրենով կփակվի։ Այն ինչ որ այսօր կատարվում է մեր համասան, ցավում սրա մասին խոսում, եւ եկանք հասանք ամենը ասենց ասենք կուլմինացիոն պահը, այս ընթացքում բազմաթիվ բռնաճնշումների նկատմամբ ուսանողական խորհրդի կեղծում, ընտրությունների կեղծում եւ այլն, ուղղակի 1/3-ով չընտրված ուսանողին որոշեցին, որ ուսխորհրդի նախագահն էլ ինչի համար, ոչ թե նրա համար, որ իրենք հետաքրքրված են ուսանողական ինքնակառավարման, այլ որպեսզի ստեղ ձևավորեն մի խորհուրդ, որը պարոն Յուրջյանին կարգի ռեկտոր։ Ու գիտեք, խորհուրդը մի քան առաջ հաստատվեց, դրա մասն էլ հիմա կխոսենք, եւ սեպտեմբեր ամսին շառնակելով բնականաբար իմ պայքարը, ես մշտապես իրեն ասել եմ, որ աշխատանքային հարաբերությունների միտքում ես կարծում եմ, որ դուք օրինական չեք ու մշտապես պայքարելու եմ դրա դեմ, չեմ պատրաստվում աշխատանքից ազատման դիմում գրել։ Իդեպ, եղավ իմ նկատմամբ նաև շանտաժ, որ կամ դիմում ես գրում աշխատանքից դուրս ես գալիս, կամ որոշակի քրեական գործեր եմ քո նկատմամբ ուղարկում դատախազություն։ Ու դատախազություն այդ գործերը ուղարկվել է, միգուցե նաև սրա մասին հեսա կխոսենք, չնայած շատ ինֆորմացիա չունեմ, որտեղ նախաքննական գաղտիկ, ինչեւ որս ես էլ չեմ ենթարկվել հարցակնության, բայց շատ կարևոր է, որ պրոցեսը նախաքննական է, բայց այդ մարդից ազատման հիմքում դրել է դա։ Եվ բնականաբար ես չի ենթարկվեցի շանտաժին, որտեղ որևիցե բան չունեմ վախենալու, որևիցե առաջ չունեմ գործած, որ պիտի մտածեի դիում գրեի իմ կամքով աշխատանքից դուրս գա։ Եվ եկանք հասանք սեպտեմբեր, բոլորին ժամ տրամադրեցի, ինչ սրա մասին խոսել ենք, այսպես երկրորդականն եմ համարում իզ երրորդական, եւ եկավ այն չարաբաստիկ օրը, ճակատագրական մեր ժողովրդի համար, սեպտեմբերի 19-ը։ Սեպտեմբերի 19-ին լսելով Արցախում տեղնոցող իրադարձությունների մասին, անմիջապես դուրս եմ եկել փողոց կանգնելու Արցախի իմ եղբայրների քույրերի կողքին, եւ այդ ընթացքում, երբ որ ուղղակի կոչ անում գործընկերներից, իրենք եւս միանան պայքարին, ուսանողներին ոչ թե կոչ անում դասանան, այլ ասում եմ, եթե դասադուլ եք անում, որևիցե մեկը չի կարա ձեզ սպառնի, ձեր կողքին է միջևերջ,
Երեկոյան ժամը 7-ին, իդեպ պարոն Գյուրջինյանը աշխատանքից միշտ տուն է գնում մոտավոր 5:25-ից։ Քե երբևիցե երկար չի մնում, չգիտես ինչու այդ օրը հենց նույն օրը Երեկոյան ժամը 7-ին Մալբերի համակարգով ստորագրում է ինձ ազատման հրամանը սեպտեմբերի 19-ին, հենց նույն օրը, երբ որ տեղ ունեցավ Հայաստանի վերադարձինը։ Մյուս օր առավոտյան եկել իմացել եմ դրա մասին, ինքը գործողման անմիջապես մեկնել այդ ժամանակահատվածում եւ նոյեմբերի 9-ից փաստորեն ազատված եմ աշխատանքից, բնականաբար ես սա համարում եմ միանշանակ հետապնդում իմ հայացների համար, իմ ցենց ասենք բուհական ինքնավարությունը պաշտպանելու համար, քաղաքական նաև հայացների համար եւ ամենազավեշտալին 4-րդ հիմնավորումը նշված է, որ ես կատարում եմ Facebook-յան գրառումներ իր հասցեին, մամուլով խոսում եմ, մամուլին տալիս եմ բուհին վարկաբեկող արտահայտություն եմ անում եւ այլն, որը ոչ միայն աշխատանքային ես գրքի, այս արդեն մարդու իրավունքների խոսքի ազատության կոպիտ խախտումը։ Բնականաբար արդեն պատրաստված է հայցը, վաղը կամ վաղը չեմ իսկ օրը կներկայացնեմ դատարան, ես վստահ եմ, որ դատանում ջախջախվելու ես իրավական ակտը եւ ես վերականգնվելու եմ, որովհետեւ ինչ դատավորի հետ չեմ կարծում, որ մի դատավոր կգտնվի, որ սա կհամարի իրավաչափ որոշում։